Աղջույն բոլորին, այսօր մեր բանախոսն է իրավաբան, փաստաբան և հետ մեդիա գործարանի էթիկայի և մեդիա օրենսդրության դասախոս Արա Ղազարյան։ Բարի երեկո, պարոն Ղազարյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Բարի ձեզ, շնորհակալություն հրավիրելու համար։ Այս վեբինարի ընթացքում մենք կզրուցենք ռազմական դրության պայմաններում անկախ լուսաբանման մասին, նրա հնարավորությունների, հմտությունների և առկա իրավական կարգավորումների մասին։ Նշեմ նաև, որ մեր վեբինարին հետևողները կարող են ուղղել իրենց հետաքրքրող հարցերը մեկնաբանությունների միջոցով։ Դե ինչ սկսենք, պարոն Ղազարյան, Հայաստանի Հանրապետությունում հայտարարված է ռազմական դրություն, ինչը ենթադրում է, որ որոշակի սահմանափակումներ են մտնում լրատվամիջոցների գործության մեջ։ Կխնդրեմ մեկնաբանեք, թե ինչ տիպի ինֆորմացիա կարող են հրապարակել լրատվամիջոցները և արդյոք այդ սահմանափակումները չեն ազդում անկախ լրատվամիջոցների և ազատ խոսքի իրավունքի ինստիտուտին։ Դե շատ մեղմ է ասած որոշակի սահմանափակումներ, սահմանափակումները բավականին լայն են, այն աստիճանի, որ եթե հետևենք բառացիորեն օրենքի ձևակերպումներին, ապա լրագրությունը պետք է բացառապես սահմանափակվի պաշտոնական տեղեկություններով։ Ես հատուկ պատրաստել եմ այս հաղորդման համար, այս վեբինարի համար սահիկներ սլայդերով և կարող եմ ցույց տալ օրենքի այն հիմնական դրույթները, որոնք սակայն մեկնաբանության կարիք ունեն։ Մեկնաբանողները բնականաբար կիրառողներն են, առաջին հերթին ոստիկանությունը, որի վրա է դրված առաջնային գործառույթը, որպեսզի որոշի, թե տվյալ կոնտենտը հակասում է թե ոչ ռազմական դրության իրավական ռեժիմ մասին օրենքին, և եթե այո, ապա արդեն ծանուցի և միջոցներ ձեռնարկի, որ այդ կոնտենտը արգելափակվի, հանվի, կամ էլ եթե հրաժարվում է լրատվամիջոցը կատարել այդ պահանջը, ապա ենթարկել արդեն վարչական տուժի, որոնք չափազանց բարձր են, այն աստիճանի, որ քրեական պատասխանություն նախատեսող տուգանքները կարելի ասել մի քանի անգամ իրենց խստությամբ, իրենց չափով ավելի նվազել, քան վարչական տուժ սահմանող այդ նորմերը։ Հիմա ես ուզում եմ ուղղակի ներկայացնել մի քանի կարևոր դրույթներ, դուք իսկ կարող եք ընդհատել ցանկացած պահին, որպեսզի չստացի, որ միայն ես եմ խոսում, այլ ինտերակտիվ լինի մեր հաղորդումը։ Միսով եմ դուք տեսնում եք հիմա էկրանին, ես պատկերում եմ, սա կառավարության հայտնի որոշումն է, 27 սեպտեմբերի, պատերազմի առաջին օրը այս որոշումը ընդունվեց, ես այստեղ կարմիրով նշել եմ այն կոնտենտին վերաբերվող դրույթները, խնդրեմ ուշադրություն դարձրեք։ Գրեթե ցանկացած տեսակի տեղեկություն, որ լրատվամիջոցների կողմից հրապարակվում է, մտնում է խիստ կարգավորման դաշտ, մարտական գործողությունների, դրանց ուղղությունների, տեխնիկայի, զինված ուժերի, այլ զորքերի, քաղաքացական անձանց շարժի, պատերազմի արդյունքում կորուստների և վնասների վերաբերյալ, ուրեմն սա կոնտենտներ, բովանդակություններ, հիմա տեսնենք տեղեկատվության եղանակը, հրապարակումներ, տեղեկատվական նյութեր, հարցազրույցներ, հաղորդումներ և դրանց հետ անմիջականորեն առնչվող տեղեկություններ, միասին բոլորը կոչվում է հաղորդում։ Նատեսնեք, որքան լայն է օրենքը վերցնում, և արդեն երրորդ մասում սև տառերով արդեն նշված է այն պետական մարմինները, որոնց տված ինֆորմացիայից պետք է մասնավոր
լրատվական դաշտի կողմից հրապարակված ինֆորմացիան չտարբերվի։ Եթե մենք տեքստը կարդում ենք, ստացվում է հետևյալ կերպ, որ վերնշված կոնտենտը, վերնշված տեղեկատվության մատուցման եղանակով, պետք է արտացոլի պաշտոնական տեղեկատվություն նշելով աղբյուրը։ Այստեղից կարող ենք եզրակացնել, որ լրատվամիջոցը կարող է հրապարակել այս տեղեկությունը և դրա վերաբերյալ ավելացնել արդեն իր նաև սեփական տեղեկությունը։ Բայց արդեն հաջորդ կետը այստեղ էլ է նույնպես սահմանափակում սահմանում։ Ենթադրենք լրատվամիջոցը հասկանում է, որ բոլոր այն նշված տեղեկությունները, որ պետք է հրապարակվի, պետք է առնվազն չտարբերվի պետական մարմնի հրապարակած տեղեկությունից և դրա վրա կարող է ավելացնել իր սեփական տեղեկությունը։ Բայց այնպես, որպեսի, ուշացում դարձրեք կարմիր տառերով կրկին նշված տեքստը, որպեսի չընչի քննադատություն, որպեսի չմեկնաբանվի որպես կառավարության ներկայացրած տեղեկությունը հերքող, կամ նույնիսկ ռազմական գործողությունների արդյունավետությունը կասկածի տակ դնող, եւ ոչ միայն ռազմական գործողությունների, այլ եւ վերնշված ինֆորմացիան, ասենք օրինակ պետական մարմինների կողմից ռազմական դրության ժամանակ իրարող գործողությունների արդյունավետությունը, եւ այստեղ արդեն ավելի լայն արտահայտությունը տված, որևէ այլ կերպ արժեզրկող հաղորդումները արգելվում են։ Հիմա տեսեք, երեք տիրույթ ունենք մենք։ Մենք ունենք կոնտենտը, որը գրեթե ամբողջությամբ փակում է այն կոնտենտը, որ սովորաբար լրատվամիջոցները տարածում են։ Մատուցման եղանակը նույնպես գրեթե ներառում է մատուցման բոլոր հնարավոր եղանակները, որ լրատվամիջոցները որով տարածում են տեղեկություններ և գաղափարներ։ Եվ եթե լրատվամիջոցը մտածում է, որ լավ, այդ տեղեկությունները, որոնք անպայման պետք է արտացոլեն պաշտոնական տեղեկություն, դրա վրա ես կարող եմ ավելացնել իմ սեփական տեղեկությունը կամ մտորումները կամ վերլուծումները, ապա այստեղ էլ կա սահմանափակում, այնպես պետք է արել, որ դրանք հանկարծ չմեկնաբանվեն որպես քննադատող, հերքող կամ այլ կերպ կասկածի տակ դնող։ Հիմա նման կարգավորման պայմաններում շատ դժվար է լրատվամիջոցներին նախ կողմնորոշվել, կանխատեսել, թե որ տեղեկությունը չի հանգեցնի պատասխանատվության, և դժվար է նման հանգամանքներում աշխատել այնպես, որ և ապահովի պաշտպան իր անկախությունը, և հասարակությանը կարողանա հասնել տեղեկություն, քանի որ հասարակությունն է տեղեկությունը ստանալու իրավունք, այնպես, որ լրատվամիջոցը պատասխանության չենթարկվի։ Ես կասեմ, որ բավականին խիստ կարգավորում է սա։ Առաջում այսպես կարող եմ պատասխանել ձեր հարցին։ Այսինքն, որ հաճախ լսվում է, որ լրագրողը պետք է հետևի միայն պաշտոնական տեղեկատվությանը, հղում տա, մենակ պաշտոնական տեղեկատվությանը, դա իրավունք է թողում լրագրողին փաստերի ստուգում իրականացնել, ճիշտ է? Այո, լրագրողը կարող է նախ նշելով պաշտոնական տեսակետը, հղում կատարելով պաշտոնական աղբյուրի վրա, այնուհետև վելուծի այդ տեղեկությունը կամ դրան ավելացնի իր սեփական, իր հայթայթած տեղեկությունը, ստուգված տարբեր աղբյուրների կողմից, ինչպես էթիկական նորմերն են պահանջում, բայց պետք է շատ զգուշ լինի, որովհետև եթե իր վելուծությունը, իր սեփական մտորումները, կարծիքը ավելացնի, հանկարծ կարող է դա մեկնաբանվել որպես քննադատող կամ կառավարության տեսակետը հերքող կամ ռազմական դրության ապահովմանը կամ պետական անվտանգության ապահովմանը առնչվող գործողությունները որևէ այլ կերպ արժեզրկող բնույթի տեղեկատվության հրապարակում։ Այս ամբողջը դեռ պետք է մեկնաբանվի կիրառողների կողմից, բայց արդեն այսքանը բավական դժվար կարության մեջ է դնում տեղեկատվություն հրապարակող լրատվամիջոցներին, օրինակ ինչ է նշանակում որևէ այլ կերպ արժեզրկող։ Իրավունք ունի լրագրողը քննադատել կամ կասկածի տակ դնել ինչ-ինչ ռազմական գործողություններ։ Իհարկե ոչ, այս կարգավորման համաձայն իրավունք ունի և դա կարող է հանգեցնել բավականին խիստ պատասխանատվության ընդհուպ միջև գործնեության կասեցմանը։
Շատ լավ։ Facebook-ում տարբեր օգտատերեր գրում են այս օրերին, որ ոստիկանությունից իրենց զանգահարել են եւ պահանջել են հեռացնել այս կամ այն գրառումը կապված ռազմական դրության հետ։ Ձեր կարծիքով որքանով է իրավաչափ ոստիկանության այս պահանջը։ Ես հիմա հրապարակում եմ կառավարության որոշման համաձայն 9-3 կետը, որտեղ նշում է, որ վերահսկողությունը իրականացնում է ոստիկանությունը, այսինքն եթե ոստիկանությունն է զանգում, ուրեմն նա իրավասու պետական մարմինն է։ Սա մեկ։ Երկրորդ, արդյոք զանգի միջոցով քաղաքացուն տեղեկացնելը իրավաչափ է։ Ընդհանուր առմամբ, երբ որ վերլուծում ես մի քանի օրենքներ, ես հիմա չեմ ուզում դրանց մեջ խորանալ, որովհետև չեմ ուզում միայն իրավական վերլուծում կատարել։ Ընդհանուր առմամբ, երբ որ ոստիկանությունը զանգում է որևէ մեկին, դա նշանակում է արդեն իսկ իրականացնում է վարչարարություն։ Վարչարարությունը որպես կանոն պետք է լինի գրավոր, բայց օրենքը հնարավորություն է տալիս նաև բանավոր վարչարարություն իրականացնել, եթե դրա անհրաժեշտությունը կա, մանավանդ եթե խիստ անհրաժեշտ է, հրատապ է և հանրային գերակա շահից է բխում։ Դե պարզ է, ռազմական գործով պատերազմի ժամանակ իհարկե դա հրատապ է։ Ոստի ոստիկանությունը, այո, չի խախտում որևէ օրենք, երբ որ հեռախոսով է զանգում։ Բայց զանգահարելիս ոստիկանությունը պետք է հնարավորինս մանրամասը բացատրի, թե ինչի է այդ կոնտենտում տեսնում խնդիր, ինչին է դա հակասում, նշի օրենքի այն դրույթներին, կամ թեկուզ բովանդակային մասով անպայման չէ հողում կատարել օրենքի դրույթներին, բացատրի, թե ինչու է կարծում, որ դա հակասում է ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքին, կամ այլ կերպ ասած վտանգում է պետական անվտանգությունը, ազգային անվտանգությունը, հասարակական կարգը, այլոց անվտանգությունը եւ այլը եւ այլն, եւ դրանից հետո ոստիկանությունը արդեն ներկայացնում է պահանջը հեռացնել նյութը։ Ըստ էության, եթե մենք կրկին վերլուծենք այս գործողությունը մի քանի օրենքներով, դա ինքնին անօրինական չէ, պայմանով որ դրանից հետո ոստիկանությունը գրավոր արդեն, երբ որ ժամանակ ունենա, երբ որ հրատարակություն անցնում է, գրավոր արդեն իր այդ որոշումը կազմում է, որ եթե լրատվամիջոցը հետագայում ցանկանա բողոքարկել, ինքը իր հնարավորությունն է բողոքարկել, որովհետև միջև չունենա լրատվամիջոցը մանրամասը գրավոր փաստաթուղթ, ինչի հիման վրա պահանջվեց հեռացնել կոնտենտը, լրատվամիջոցը չի կարող գնալ դատարան եւ բողոքարկել, կամ հեռացնելու մասին որոշումը կամ էլ, եթե հրաժարվում է լրատվամիջոցը հեռացնել կոնտենտը, ապա ենթարկվում է բավականին խիստ տուժերի, հետաբար տուժի ենթարկելու մասին որոշումը, նույնպես որպեսզի հնարավորությունն է բողոքարկել։ Այսօր ամփոփ եմ ձեր ասած հարցը, այո, սկզբունքորեն ոստիկանությունը կարող է բանավոր կերպով որոշում կայացնել տվյալ լրատվական նյութը հեռացնելու մասին եւ ծանուցել լրատվամիջոցին։ Երբ որ լրատվամիջոցը համաձայնվում է հեռացնել նյութը, նշանակում է վեճը դադարում է, նշանակում է վարչական վարույթը կարելի արդեն կարճել, բայց անպայման գրավոր որոշում պետք է կայացվի, կրկնում եմ, որ լրատվամիջոցը կարողանա բողոքարկել այդ որոշումը։ Պարոն Ղազարյան, խոսքը ոչ միայն լրատվամիջոցների մասին է, այլ սովորական ֆիզիկական անձանց օգտատերերի մասին, ովքեր կարող են ուղղակի, չգիտեմ, իրանց մեկնաբանությունները թողել այդ թեմայի շուրջ, եւ նաեւ գրված էր, որ իրենց նաեւ տուգանում է ոստիկանությունը, այդ մասով ինչ կարող եք ասել։ Տեսեք, այստեղ օրենքում կառավարության որոշման մեջ օգտագործվում է հրապարակում բառը։ Այստեղ սա չի վերա միայն ԶԼՄ-ներին։ Տեսեք, լայն արտահայտություններ է կիրառում, հրապարակումներ, տեղեկատվական նյութեր, հարցազրույցներ, հաղորդումներ, սա չի վերաբերում միայն ԶԼՄ-ներին։ Եթե որևէ մեկը Facebook-ում, սոցիալական ցանցում, հանրության համար կամ մի խումբ անձանց համար տեղեկություն է հաղորդում, դա էլ է կոչվում հրապարակում։ Այսինքն սա կարգավորումը հավասարապես վերաբերում է եւ պրոֆեսիոնալ լրատվամիջոցներում, տեսեք, այստեղ անտեղ բացատրում է հրապարակային տարածում, փոխանցում, ներառյալ ինտերնետային կայքերում եւ սոցիալական ցանցերում դրանց հրապարակումների ձևով։ Եվ փակագծի մեջ նշում է, այսօտեւ հրապարակում։ Այսինքն ինքը հարկում է ողջ դաշտը եւ պրոֆեսիոնալ ԶԼՄ-ների կողմից, եւ բլոգերների կողմից, եւ սովորական սոցիալական ցանցի օգտատերերի կողմից,
ովքեր այս կամ այն կերպ հրապարակային եղանակով տեղեկություններ են տարածում։ Այսինքն, երբ որ հեռարձակագիր են հնչում սոցիալական ցանցերի օգտատերերի ուղղությամբ, դա նույնպես տեղավորվում է այս կարգավորման մեջ։ Հաջորդ հարցը նկարահանող լրագրողների մասին է։ Հաճախ այս շրջանում նկարահանող լրագրողներին մոտենում են տարբեր մարդիկ և հարցուփորձ են անում, թե ինչ են նկարում, ինչի համար են նկարում և ովքեր են նրանք։ Սա ավելի սուր նկատվում է Արցախում։ Նկարահանողների նկարտմամբ այս վերաբերմունքը կարող է վնասակար ազդեցություն ունենալ մեդիայի վրա պատերազմից հետո։ Չեմ կարծում։ Իհարկե մենք պատերազմական պայմաններում ենք հիմա ապրում, իսկ Արցախում էլ չեմ ասում, դա առաջնագիծն է, այնտեղ մարդիկ ավելի զգայուն են ցանկացած հանրային բնույթի գործնեության նկատմամբ։ Կարելի է մտածել, որ սովորական քաղաքացիներն, ովքեր մոտենում ուղղակի հարցփորձ են անում, կարելի է մտածել նաև, որ մարդիկ տվյալ պահին ինչ-ինչ պաշտոնյական գործառույթներ են կատարում, որ քաղաքացիական հագուստով մոտենում են լրագրողներին և հարցփորձ են անում։ Բոլոր դեպքերում դա ինքնին միջամտություն չէ լրագրողական գործնեությանը, իհարկե հոգեբանորեն կարող է կաշկանդել լրագրողներին, բայց իմ կարծիքով դա համաչափ մոտեցում է տվյալ ստեղծված իրավիճակում։ Հետագայում թե այս ամենը ինչ հետք թողի լրագրողական ազատության վրա, կապված կլինի պատերազմից հետո, երբ որ վերանա ռազմական դրությունը, կապված կլինի, թե այս սահմանափակումները իհարկե չեն լինի, բայց շատ լրատվամիջոցներ կշարունակեն դրբողոքարկել իրենց նկատմամբ կայացված որոշումները, և շատ բան կապված կլինի արդեն պետական մարմինների կողմից այդ որոշումների իրենց մոտեցումները։ Ես կարծում եմ, որ շատ վարույթներ post-factum կկարճվեն, երբ որ ռազմական դրությունը վերանա, և այն շեղումը, որ մենք հիմա ունենք, արտահայտվելու տեղեկություններ տարածելու կամ ընդհանրապես ազատ խոսքի իրավունքից, իսկ այդ շեղումը մենք ունենք, և դա նախատեսված է օրենքով, մենք էլի կվերադառնանք մինչ պատերազմյան ազատ խոսքի մեր ձեռբերումների շեմին, և այս ամենը մենք կհիշենք որպես զուտ, ուղղակի որպես պատմություն, բայց մեծ հաշվով ես չեմ կարծում, որ լրագրողական իրավունքները կմնան այն աստիճան սահմանափակված, ինչպես ինչ-որ մենք այսօր ունենք, որտեղ այսօր պատերազմական վիճակ է։ Ուզում եմ մեր հետևորդներին հիշեցնել, որ իրենք կարող են նաև իրենց հարցերը ուղղեն պարոն Ղազարյանին, իսկ ես կուզեմ խոսանք ստանդարտների մասին, ինչ ստանդարտներ կան կապված հագուստի և այլ պաշտպանական միջոցների հետ այն լրագրողների համար, ովքեր որ առաջնագծում են։ Գիտեք, այդ հարցը ավելի շատ կարգավորվում է էթիկական նորմերով, լրագրողների էթիկական նորմերով։ Մի քանի դրույթ իհարկե կա, ասենք, միջազգային իրավունքում, մասնարապես Ժնևի կոնվենցիայում, առնվազն այնտեղ երկու դրույթ կա լրագրողների վերաբերյալ, հատկապես խոսքը վերաբերում է տարբերանշան ունենալուն, բայց Հայաստանում մենք ունենք մի լավ փաստաթուղթ, որ ընդունել է դիտորդ մարմինը, ես ուզում եմ դա հրապարակեմ, որ ուղեցույց կարող է ծառայել, մի րոպե, որտեղ կա առանձին կետ հենց դրա վերաբերյալ, հագուստի վերաբերյալ, հուսով եմ տեսնում եք դուք, ուրեմն, այո, սա ուղեցույց է հակամարտության գոտում մարտական գործողությունները լուսաբանող ԶԼՄ-ների ներկայացուցիչների համար։ Երբ որ այս ուղեցույցը կազմում էր, իհարկե այն ընդհանուր մտայնությունը կա, որ միգուցե սա պետք լինի մի օր, իսկ այսօր սա արդեն դարձել է հրատապ, խնդրեմ, երկրորդ կետում, իհարկե էթիկական նորմերը օրենքների նման պարտադրող չեն, դրանք խորհրդատվական են, բայց հիմա իրավիճակը այնպես է, որ լրատվամիջոցները
եթե խորհուրդ է տրվում ունենալ Զրաբաճկոն եւ Սաղավարտ, ապա այն հանգամանքին, որ նրանք չեն կարող կրել զինվորական ամազգես, սա արդեն միջազգային իրավունքի պարտադրող նորմ է, նրանք որևէ կերպ չեն կարող նույնականացվել կոմբատանտների հետ, այսինքն զինվորների հետ, քանի որ այդ դեպքում նրանք թիրախավորվեն։ Ռազմական թղթակիցները կարող են կրել համազգեստ, բայց անպայման նրանք պետք է ունենան տարբերանշան, այդ առջևի եւ հետեւի մասում մեծ տառերով պետք է գրված լինի press, այսինքն մամուլ։ Սա այն ամենը եւ անպայման պետք է ունենան տարբերանշան։ Եվ ոչ մի դեպքում նրանք չպետք է կրեն զենք, որտեղ այդ դեպքում նրանք վերածվում են լեգիտիմ թիրախի։ Ընդհանուր առմամբ հակամարտության գոտում լրագրողների կարգավիճակը նույնականացվում է քաղաքացական անձանց կարգավիճակին։ Այսինքն նրանք որևէ կերպ չեն կարող նույնականացվել կոմբատանտների եւ թիրախավորվել։ Դա նշանակում է այդ իրավունքը, որ լրագրողը ստանում է չթիրախավորվելու, միևնույն ժամանակ առաջացնում է նաեւ պարտականություն։ Պարտականությունը այն է, որ լրագրողը ինքը պետք է հոգ տանի իր մասին, որ չնույնականացվի կոմբատանտների հետ, միևնույն ժամանակ չկատարի այնպիսի գործողություններ, որի արդյունքում ինքը թիրախավորի։ Օրինակ, որևէ դեպքում լրագրողը չպետք է օգնություն ցուցաբերի կամ մասնակցի այսպես կոչված պատերազմական գործողություններին։ Օրինակ, երբ որ զինվորը խնդրում է լրագրողից հեռախոսը, որովհետև շտապ պետք է շտաբ զանգի եւ կարեւոր տեղեկություն հաղորդի, ապա լրագրողները չպետք է իրենց հաղորդակցության միջոցները ծառայեցնեն կոմբատանտներին։ Այդ դեպքում նրանք ստացվում է իրենց մասնակցությունն են ունենում պատերազմական գործողություններին կամ այլ կերպ որ կոչվում է պատերազմական ջանքերին, հետեւաբար նրանք դառնում են թիրախ։ Ես տեսել եմ մի քանի հարցազրույցներ, երբ որ լրագրողը առաջնագծում հարցազրույց էր վերցնում կոմբատանտից, սիմվոլից, եւ լրագրողը զենքով էր եւ կամուֆլյաժով էր, ոչնչով բացի միկրոֆոնից չէր տարբերվում զինվորից։ Այդ դեպքում, եթե լրագրողը թիրախավորվի, ապա այստեղ գրեթե չի կարելի հաստարկել հակառակը, որ թիրախավորումը անիրավաճ էր։ Ուստի ամփոփենք, կան այնպիսի նորմեր, որոնք խորհրդատվական բնույթի են, որոնք ես հիմա պատկերել եմ, կրել Զրաբաճկոն, Սաղավարտ, տարբերել զինվորական Զրաբաճկոնից իր մուգ գույնով, գրել պրեսբարը եւ այլն, բայց կան նաեւ այնպիսի վարկագծի նորմեր, որոնք պարտադիր լրագրողները պետք է հետևեն, որպեսզի իրենք չնույնականացվեն զինվորների հետ, կոմբատանտների հետ, հատկապես նրանց գործողություններին առաջնագծում։ Նրանք բոլոր դեպքերում պետք է պահպանեն իրենց չեզոքությունը։ Առաջին այսքանը կարող եմ նշել։ Կարծես թե անդրադարձանք մի փոքր պրոպագանդային, բայց ձեր դիտարկմամբ 2016-ի ապրիլյանի համեմատ կարողանում են մեր լրատվամիջոցները հնարավորինս զերծ մնալ պրոպագանդայից։ Դե նախ պրոպագանդային մասնակցելը ինքնին որևէ բացասական կամ անիրավաճապ արարք չէ լրատվամիջոցների կողմից, իհարկե յուրաքանչյուր լրատվամիջոց ինքն է որոշում իր լրատվական քաղաքականությունը։ Ընդհանրապես լրագրողները զինված հակամարտության ժամանակ 3 տեսակ խմբի կարելի բաժանել, դրանք սովորական մասնավոր սեկտորին պատկանող լրագրողներ, ովքեր գործողում են վտանգավոր տեղամասեր, ինչպես մեր շատ լրագրողներ, Արմնյուզը, Հետքը եւ այլն, լրագրողներ, ովքեր ռազմական թղթակիցներ են, այսինքն նրանք արդեն նրանց լրատվական քաղաքականությունը որոշակի ուղղվածություն ունի, եւ լրագրողներ, որոնք կարելի ասել այս կատեգորիան վերջերս է առաջացել, այսպես կոչված կծված լրագրողներ, որոնք կծվում են կոնկրետ ռազմական ստորաբաժանմանը, կոնկրետ գործողությունը լուսաբանելու նպատակով։ Հիմա բնականաբար յուրաքանչյուր խմբի լրագրողները ունեն իրենց լրատվական քաղաքականությունը եւ ըստ այդմ ունեն իրենց անկախության, անաչառության վերաբերյալ իրենց վարկագծի նորմերը։ Բոլոր դեպքերում լրագրողները պետք է անկախ լինեն, բայց
Երկրորդ եւ երրորդ խումբը, որ նշեցի, որոշակի պարտավորություններ ունեն զինվորական, ռազմական մարմինների առջև, նկատեմ հատուկ թղթակիցները եւ կցված լրագրողները։ Ինչ վերաբերում մասնավոր սեկտորի լրագրողներին, ապա բնականաբար իրենք էլ ունեն անկախության իրենց վարկագծի նորմերով կարգավորող գործելակերպը, եւ իրենք են որոշում, թե կոնկրետ լրատվական բովանդակությունը ինչպեսին պետք է լինի։ Այս կոնտեքստում արդեն լրատվամիջոցը որոշում է մասնակցի պրոպագանդային, թե ոչ։ Պրոպագանդային ինքնին մասնակցել, եթե դա հայրենասիրական է, պատրիոտիզմ եւ այլն, դա իրավաչափ է միանշանակ։ Բայց եթե պրոպագանդան վերածվում է գաղափարի դոկտրինացման, սա արդեն վտանգավոր է, սա արդեն եւ արտահայտվելու ազատության դոկտրինն է խախտում, որովհետեւ այստեղ արդեն դու չես կարող ակնկալել անաչառ անկախ լրատվություն։ Եվ հասարակության ճշգրիտ եւ բազմազան տեղեկատվության իրավունքն է խախտում, եթե լրագրողը մասնակցում է նման պրոպագանդային։ Հետեւաբար մենք պետք է տարբերակենք պրոպագանդա, որը քարոզում է հայրենասիրություն, եւ հայրենասիրություն եւ այլ գաղափարները, որոնք սնուցում են հայրենասիրությանը, եւ պրոպագանդա, որը դոկտրինացնում է, որը որևէ գաղափար, այսինքն չի ընդունում որևէ այլ բան, քան միայն իրենը։ Այստեղ բնականաբար լրագրողական բազմախոհությունը, այլախոհությունը, բազմազանությունը կոնտենտի վնասվում է։ Դե եթե լրագրողը ինքը իր մասնագիտությանը հավատարիմ է, ապա եւ հավատարիմ է պատասխանատու լրագրություն այս սկզբունքին, ապա ոչ մի դեպքում ինքը չպետք է մասնակցի այնպիսի պրոպագանդային, որը դոկտրինացման եղանակով է արվում։ Իսկ մնացածը մենք տեսնում ենք գրեթե ամեն օր մեր լրատվական տարբեր հարթակներում պրոպագանդան, հայնասիրության, անznազողության հաղթելու սրան մասնակցում են մեր լրատվամիջոցները, եւ կարծիքով իրավաչափ եղանակով են մասնակցում։ Իսկ թե կոնտենտի բազմազանության վրա որքանով է ազդում այդ լրատվական ուղղությունը, ավելի շատ ոչ թե այդ ուղղությունն է ազդում, այլ այն սահմանափակումները, որ մենք այսօր օրենքով ունենք, որոնք բավականին խիստ սահմանափակումներ են։ Եվ մնում է միայն զարմանալ, թե մեր լրատվամիջոցները ոնց են կարողանում շատ թե քիչ ապահովել լրատվական նյութի բազմազանություն նման կարգավորման պայմաններում։ Շատ մեծ ռիսկերի առջև են կանած, նույնիսկ որոշ լրատվամիջոցներ, երևի նկատել եք, արդեն իրենց առաջին էջում վերապահում են տեղադրել disclaimer, այսպես կոչված, որով նրանք կարծես հայցում են ընթերցողների ներողությունը, որ չեն կարող բազմազանության լայն շրջանակ ապահովել տեղեկատվության։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, որ դա իհարկե բխում է այս արտակարգ իրավիճակից։ Պարոն Ղազարյան, մարտական գործողությունների այս ակտիվ փուլի շրջանում բազմիցս խոսվում է միջազգային մարդասիրական իրավունքից և դրա սկզբունքներից։ Նախ եկեք հասկանանք, թե որոնք են միջազգային մարդասիրական իրավունքի հիմնական սկզբունքները, և ինչու է հատկապես լրագրողի համար անհրաժեշտ պատերազմական այս փուլում հետևել այդ սկզբունքների։ Ես հիմա ձեզ ցուցադրեմ մի սահիկ, որը նույնպես պատրաստել էի նախորդ իմ հանդիպման ժամանակ, ներկայացրել եմ ես լրագրողներին, իրոպե կներեք։ Միջազգային մարդասիրական իրավունքի հիմնական նպատակը դա հնարավորինս նվազագույնը հասնել քաղաքացիական բնակության շրջանակներում զոհերը, ավերացումները եւ այլ իրադարձությունները, դեպքերը, որոնք հանգեցնում են մարդկային տրագիզմի։ Այս իրավունքի հիմնական նպատակը դա, ինչպես տեսնում եք, նպատակը չէ ամբողջությամբ բացառել զոհերը կամ անմարդկային վերաբերմունքի այլ տեսակները, հոգեկան, ֆիզիկական անձեռնմխելության իրավունքների ապահովում եւ այլ եւ այլ։ Ուստի այս իմաստով լրագրողների կարգավիճակը հավասարեցված է քաղաքացիական բնակության կարգավիճակը։ Այսինքն լրագրողների նկատմամբ չի կարելի կիրառել
մահաբերուշ, ընդհանրապես նրանք չեն կարող թիրախավորվել, ավելին, եթե հանգած լրագրողը հայտնվում է հակառակորդի տարածքում, ապա նա չի կարող ձեռք բերել ռազմագերու կարգավիճակ, բացառություն է կազմում իհարկե ռազմական թղթակիցները եւ կցված թղթակիցները, այս դեպքում ռազմագերու կարգավիճակ ձեռք բերելը նրանց հաղորդում է որոշակի պաշտպանություն, իսկ սովորական լրագրողները, ովքեր լուսաբանում են ռազմական գործոնը, նրանք պետք է ազատ արձակվեն, այնպես ինչպես քաղաքացիական անձին, որովհետև կրկնեմ, նրանց կարգավիճակը հավասարեցված է քաղաքացիական անձանց կարգավիճակին։ Հիմա, եթե մենք խոսում ենք հիմնական սկզբունքի մասին, ապա մարդասիրությունն է հիմնական սկզբունքը։ Լրագրողների նկատմամբ, եթե հանկարծ լրագրողները հայտնվում են մի այնպիսի իրավիճակում, որ նրանք դառնում են թիրախավորման զոհ, հետեւաբար, եթե դուք հարցեք ուղղում, թե որն է հիմնական սկզբունքը, եկեք ավելի մանրամասնավորեցնենք, խոսքը վերաբերում է լրագրողներին, թե վերաբերում է քաղաքացիական բնակչությանը։ Լրագրողներին։ Հա, լրագրողներին ես հիմա ցույց տվեք, ես ներկայացնեմ, այստեղ մի քանի մեջբերում կատարեմ ես։ Սա Ժնևի կոնվենցիայի լրացուցիչ արձանագրությունից հատված է, հոդված 79, սա հիմնական այն հոդվածն է, որ վերաբերում է լրագրողներին։ Ահա խնդրեմ, կարող են ծանոթանալ մեր մասնակիցները այս վեբինարի։ Երկրորդ կետը տալիս է նրանց կարգավիճակ, քաղաքացական անձանց կարգավիճակ, դա մեծ պաշտպանություն է նրանց հաղորդում, հիմնականում որպես նրանք չթիրախավորվեն, բայց դուք արդեն երևի լսել եք, հաստեր կա, որ նույնիսկ լրագրողական մեքենան թիրախավորվում է, ընդ որում շատ մեծ կասկած կա, որ թիրախավորվել է դիտավորյալ կերպով, հենց մեր պատերազմի առաջին օրերին դա տեղի ունեցավ։ Երրորդ կետը, խնդրեմ ուշադրություն դարձնել, նրանք իրավունք ունեն պաշտպանության միջազգային մարդասիրական իրավունքի ներքո, այնպես ինչպես քաղաքացական անձին, պայմանով, որ ձեռնպահ են մնում իրենց քաղաքացական անձի կարգավիճակից չբխող ճշտամական գործողություններից։ Ես մեկ օրինակ բերեցի, օրինակ լրագրողը չի կարող իր կապի միջոցները տրամադրել զինվորներին, կոմբատանտներին, այդ դեպքում նա դադարում է լինել քաղաքացական անձ, զրկվում է այդ կարգավիճակից և կարող է թիրախավորվել։ Եվ տակն էլ նշվում է, նրանք կոմբատանտներ չեն։ Սա արդեն մեծ պաշտպանություն է տալիս լրագրողներին։ Հիմա տեսնեմ հաջորդ սայիկը։ Հաջորդը, խոսքը վերաբերում է, տեսեք, հատուկ միջազգային իրավունքի նորմով սահմանվում է, որ լրագրողները պետք է ունենան անձը հաստատող վկայական, որով հաստատվում է նրանց կարգավիճակը որպես լրագրող, և վկայականը տրվում է այն պետության կառավարության կողմից, ում քաղաքացին լրագրողը, կամ ում տարածքում մշտապես բնակվում է, կամ որտեղ որ գտնվում է լրատվամիջոցը, որում նա աշխատում է։ Հուսով մեր լրագրողները այս կանոնները, այս կանոններին հետևում են։ Եվ հաջորդը վերաբերում է արդեն ռազմական թղթակիցներին, ես նշեցի, որ երեք կատեգորիայի լրագրողներ կան զինված հակամարտության ժամանակ, ռազմական թղթակիցների վերաբերյալ, ուրեմն տեսեք, նրանք ռազմական թղթակիցները իրենք ձեռք են բերում ռազմագերու կարգավիճակ։ Բայց միևնույն ժամանակ ռազմական թղթակիցները կոմբատանտներ չեն։
բայց կարող են գրել զինվորական համազգեստ, բայց զենք ոչ մի դեպքում նրանք չպետք է գրեն։ Եվ հակառակորդի իշխանության հայտնվել դեպքում ստանում է ռազմագերու կարգավիճակ։ Այսինքն նրանք օգտվում են ռազմագերու իրավունքներից, իսկ ռազմագերիներ ունեն մի շարք իրավունքներ։ Առաջին հերթին մարդասիրական իրավունք, այսինքն նրանք չեն կարող ենթարկվել խոշտանգումների, անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի։ Հաջորդը, ռազմագերուն մոտիկ տարածունից նկարել կամ այլ կերպ, այսպես ձևակերպենք, ռազմագերուն չի կարելի դարձնել հասարակական հետաքրքրասիրության առարկա։ Այն ինչ որ այսօր մենք տեսնում ենք Ադրբեջանի զինծառայողների կողմից, երբ որ նրանք ստիպում են մեր զինծառայողներին ինչ-ինչ արտահայտություններ արտաբերել, պրոպագանդայի նպատակով երբ որ օգտագործում են ռազմագերիները, նրանց թվում կարող են նաև լրագրողներ, նրանց մոտիկ տարածքից նկարելը չի կարելի այնպես, որ նրանց դեմքը երևա, կարելի է հետևից նկարել կամ հեռվից։ Այդ թվում նաև նրանց կենցաղային պայմանները, եթե այդ ամբողջը նվաստացուցիչ է, եթե անձը նվաստացված է զգում իր սեփական աչքերում կամ հասարակության աչքում, այս ամբողջը այն մարդու իրավունքների երաշխիքներն են, որոնք տարածվում են ռազմագերիների վրա։ Դե ես նշեցի, եթե ռազմական թղթակիցը հայտնվել է հակառակորդի տիրապետության տակ, ապա ձեռք է բերում ռազմագերու կարգավիճակ։ Իսկ եթե մասնավոր սեկտորի մասնավոր լրագրողն է հայտնվում այդ տարածքում, ապա նա արդեն չի կարող համարվել ռազմագերի, որը նշանակում նշանակ է, որ նա պետք է ազատ արձակվի ուղղակի։ Ահա այս սրանք են այն նվազագույն իրավունքները, երաշխիքները, որ լրագրողները, ինչպես քաղաքացիական անձինք, պետք է օժտված լինեն հակամարտող կողմերի կողմից։ Այսքան։ Դուք խոսացիք խախտումների մասին, իմ հաջորդ հարցը վերաբերվում է հենց այդ խախտումներին։ Ըստ ձեր դիտարկման, հակամարտող կողմերը այս օրերին խախտում են արդյոք միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, արդյոք այդ խախտումները կարող են հանգեցնել միջազգային իրավական ատյանների նկատմամբ համընդհանուր անվստահության խորացմանը, և ինչ վտանգներ է դա պարունակում, և ինչ քայլեր պետք է իրականացնենք այդ վստահությունը վերականգնելու համար։ Տեսեք, լրագրողը չպետք է մասնակցի այն գործողություններին, որոնք խախտում են միջազգային հումանիտար իրավունքը ռազմագերիների նկատմամբ կամ սպանվածների, սպանված կոմբատանտների նկատմամբ։ Ես այստեղ մի նկար ունեմ, բայց վստահ չեմ, այստեղ էլ թե մի րոպե տեսնեմ, գուցե մյուս փաթեթում է։ Ներեցեք, եթե ինձ կարող եմ, ես ժամանակ ունեմ փնտրելու։ Այո, այո, ունենք ժամանակ։ Մի րոպե, ես ուզում եմ ցույց տալ մի նկար, հետաքրքիր նկար է դա։ Ուսում այստեղ է։ Չէ, գուցե այստեղ չէր, մի վարկյան։ Ահա տեսեք այս նկարը, ներքևի աջ կողմում, սա Դոնբասում է տեղի ունեցել, ռազմագերիների պարադն էր, այսպես ասած, երբ որ ռազմագերիներին անցկացնում են բնակչության
քաղաքի փողոցներով իտես բնակչության, այսինքն նրանց սարքում են, պարոն Ղազարյան, մենք անվտանգության նորմերն ենք կարծես թե տեսնում սլայդին։ Ահա։ Երևի ես նախ թակեմ։ Դուք հիմա տեսնում եք նոր սլայդը։ Այո, շնորհակալ։ Այո, ներքևի աչանքյունում սա լուսանկար է, որը ամենայն հավանականությամբ արվել է լրագրողի կողմից եւ այնուհետեւ տարածվել է համաշխարհային մամուլում։ Լրագրողը մասնակցել է պրոպագանդային, այսինքն դարձել է պրոպագանդայի գործիք, բայց այնպես որ ինքը դարձել է գործիք այս մարդկանց իրավունքները խախտելու համար։ Իրականում նրանց դեմքերը փակ չի եղել, քանի որ իմ ասա վերահրապարակում է արդեն լեգիտիմ աղբյուրների կողմից։ Դեմքերը փակել են, բայց իրականում սա տեղի ունեցել Դոնբասում։ Աջ կողմ նկարը տեսնում եք, ավտոմատով կանգնած հակառակորդի զինվորներն են, ովքեր նրանց գերեվարել են։ Ձախ կողմում զինվորներ, ում հակառակորդը դարձնում է հասարակական հետաքրքրության առարկա, պրոպագանդայի գործիք։ Նրանց անցկացնում են շարք են կանգներ եւ անցկացնում են փողոցով որպես հասարակական պարսավանք ռուսախոս ազգաբնակության կողմից։ Պարզ է, որ նրանց հասցեին հիմա հնչում են լուտանքներ, հարյուրանքներ, եթե իհարկե նրանց վրա չեն նետում շշեր կամ քարեր եւ այլ եւ այլ։ Սա հակաիրավական անիրավաչափ գործողություն է ռազմագերիների այս շքերթը։ Այս նկարը արվել է լրատվամիջոցի կողմից, տարածվել է լրատվամիջոցի կողմից։ Սա հակասում է լրագրողական էթիկական սովորութային նորմերին, այսինքն տարածված նորմերին։ Սա հակասում է միջազգային մարդասիրական իրավունքը, եթե այդպես է, ապա հակասում է նաև տվյալ պետության ներպետական իրավունքը համոզված են, որովհետև ներպետական իրավունքը պետք է համահունչ լինի մարդասիրական իրավունքների պահանջներին։ Դա նշանակում է, որ անձինք, ովքեր մասնակցել են այս գործողություններին, պետք է ենթարկվեն պատասխանատվության, որպեսզի հաջորդ անգամ նման գործողություններ չարվի։ Այդում նաև այն լրագրողը, որը մասնակցել է այս լուսանկարի կատարմանը եւ այնուհետեւ տարածմանը, չէ՞ որ այս նման պատկերները ոչ միայն սոցիալական ցանցերով են տարածվում, այլ նախևառաջ պրոֆեսիոնալ լրատվամիջոցների կողմից որպես ռոպագանդայի գործիք։ Ձախ կողմում դուք տեսնում եք արդեն Քաջածանոտ նկարը, Կարեն Պետրոսյանն է, գուցե ես պետք է դեմքը փակեի, բայց միս կողմից արդեն տարածված լուսանկար է։ Այս երիտասարդը, որը զրկվեց կյանքից հենց այս լուսանկարը արելու հաջորդ օրը, ինքը նույնիսկ կոմբատանտ էլ չէր եւ ոչ էլ մասնակցել էր ռազմական գործողություններին, բայց տեսեք, նրան հարցրել են զինվորական հագուստ, որպեսի կատարեն իմիտացիա, թե իբր թե նա ռազմագերի է, եւ կամերայի առջև տեսնում եք նրան նվաստացնում, տեսնում եք նա նույնիսկ չի էլ դիմադրում եւ չէր կարող դիմադրել, բայց ասա Ղազարյան, ներողություն եմ հայտնում ընդհատելու համար, բայց էլի ոնց որ չփոխվեց նկարը։ Այ հիմա որովհետեւ չի փոխվում, դա ես չգիտեմ, ուզում եք նորից վաղուց չկար նկարը, այո։ Չէ, կար այն սլայդը, որտեղ որ երկու նկար կային ներքևում, կար։ Հա։ Հիմա երևում է։ Այո։ Հիմա մեծ հիմա երևում է նկարը։ Այո։ Ներքևի ձախ կողմի նկարի մասն եք խոսում։ Հա, լավ, մերսի։ Ուրեմն, սա տեսեք, լրագրողը, որ նկարել է այս նկարը, նա կարող է լինել ռազմական թղթակից կամ կցված թղթակից կամ էլ ուղղակի մասնավոր լրագրող։ Մասնակցում է ռոպագանդային, մասնակցում է եւ պատկերում է անձին անմարդկային վերաբերմունքի ենթարկելու այս դեպքը եւ հրապարակում է դա։ Նշանակում է, լրագրողը ինքը չարաշահում է իր տեղեկություններ եւ գաղափարներ տարածելու իրավունքը։ Ոչ միայն, այսինքն բոլորը, ովքեր մասնակցել են այս գործողություններին, այդ ամբողջը բոլորը կատարել են անօրինական գործողություններ։ Այդ թվում նաև, վստահ եմ, Ադրբեջանի ներպետական օրենքներն են խախտել։
ինչ վերաբերում է լրագրողին, լրագրող խախտել է եւ վարկագծի նորմերը, եւ վստահ եմ նաեւ զանգվածային լրատվության վերաբերյալ անձի արժանապատվությունը նվաստացնելուն ուղղված գործողությունների արգելքի վերաբերյալ օրենքները եւ այլ եւ այլ։ Այսինքն ցանկացած դեպքում, երբ որ դուք տեսնում եք, որ լրագրողը մասնակցում է մի գործողության, որը խախտվում է նրա մարդու կամ զինվորի, ռազմագերու, ի՞նչ եմ ասում, քաղաքացական բնակության ֆունդամենտալ իրավունքները, նշանակում է լրագրողը հավասարաչափ մասնակցում է, խախտում է, այսինքն ինքը խախտում է տեղեկությունների գաղափարներ տարածելու իր իրավունքը։ Շնորհակալ ենք։ Պարոն Ղազարյան հարց է հնչել անգլերենով, բայց ես հայերենով հնչեցնեմ, հետո մենք կթարգմանենք օգտատերի համար։ Հայկական կողմն արդյոք մշակել է տեղեկատվական փաթեթ միջազգային լրագրողների համար, որը կօգնի նրանց հավասար անդրադառնալ կոնֆլիկտի երկու կողմերին էլ։ Քանի որ միջազգային հանրությունը հիմնականում կարծիք է կազմում կոնֆլիկտի մասին միջազգային լրատվամիջոցներից, հարց տվողն ասում է, որ BBC-ն եւ New York Times-ն օրինակ միակողմանի են լուսաբանում, միգուցե արժի այդ լրագրողներին ապահովել տեղեկատվական փաթեթով։ Անկեղծ ասած, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, որտեղ դա իմ բնագավառը չէ։ Այդ հարցը պետք է ուղղել լրատվական գործակալություններին եւ պետական եւ մասնավոր, հատկապես ինֆորմացիոն կենտրոնին, պաշտպանության նախարարության կամ արտաքին գործերի նախարարության հասարակական կապերի կենտրոնին, այսինքն այն մարմինին, ովքեր մշակում են լրատվական քաղաքականություն այս ռազմական գործողությունների վերաբերյալ, հատկապես արտասահմանում տեղեկություններ տարածելուն։ Ես ուղղակի կոմպետենտ չեմ այդ հարցին պատասխանելու։ Ես իրավաբան եմ եւ իրավական գործընթացների վերաբերյալ եմ միայն կարող վերլուծումներ տրամադրել։ Եվ մեր վերջի հարցը, ինչ հետևանք կունենա պատերազմը Հայաստանում մեդիայի ազատության եւ լրատվամիջոցների անկախ գործունեության վրա։ Դժվար է ասել, ես վերջերս մի քանի օր առաջ երկօրյա դասընթաց ունեցա Բոսնիայի լրագրողների համար, եւ պատկերացնում եք վերնագիրը որն էր այդ դասընթացների։ Դրա վերնագիրն էր ինչպես լուսաբանել տարիներ առաջ տեղի ունեցած պատերազմական գործողությունները, այդու նաեւ պատերազմական հանցագործությունները եւ ցեղասպանությունը։ Պատկերացնում եք, անցել է 25 տարի պատերազմից, անցել է ռազմական գործողություններից, պատերազմական հանցագործներից 25 տարի, եւ այդ խնդիրը փաստորեն դեռ տեղեկատվական դաշտում կա։ Իհարկե այնտեղ խնդիրը մի փոքր այլ է, խնդիրը նրանում է, որ նոր տենդենս կա այնտեղ, մոտավորապես 10 տարի է ինչ լրատվամիջոցները փորձում են որոշակիորեն մեղմացնել պատերազմական հանցագործությունները կամ արդեն դատապարտված հանցագործներին կամ ցեղասպանությունը ներկայացնել որպես կոտորածներ, ինչպես օրինակ Թուրքիայի կառավարությունն է այսօր 15 թվականի դեպքերի վերաբերյալ ներկայացնում։ Այս օրինակը ինչու բերեցի, որովհետև մենք դեռ չգիտենք, թե այս պատերազմը ինչ հետևանք կունենա, ընդհանրապես բազմաթիվ տարբեր ոլորտներում։ Ես կարծում եմ, որ խոսքի ազատությունը մեծապես չի տուժի։ Իհարկե որոշակի դիսկուրսի, որոշակի փոփոխություն կլինի, որոշ սկզբունքներ ազատության, մարդու իրավունքների վերաբերյալ, որոշ սկզբունքների վերաբերյալ թերահավատությունը կմեծանա, որ առանց այդ էլ կար, բայց այն ձեռբերումը, որ ունեցել է մեր լրատվամիջոցները վերջին 20 տարում, կարծում եմ, որ հիմնականում նահանջ չի ապրի պատերազմական իրավիճակը դադարելուց հետո, որովհետև դրանք ձեռբերումներ են եղել, եւ տարիներ շարունակ մեր պրոֆեսիոնալները աշխատել են այդ սկզբունքներով, եւ նրանք ուղղակի չեն համաձայնվի վերադառնալ այն ելմանկետին, որ եղել է, ասենք, 20 տարի առաջ։ Օրինակ, երբեք չեն հրաժարվի ինքնակարգավորումից,
երբեք չեն համաձայնի վերադառնալ կառավարման դաշտ։ Իսկ այն ինչ որ կատարում է այսօր, երբ լրատվամիջոցները առանձնապես երանդուն կերպով իրենց բողոքի ձայնը չեն բարձրացնում, դա բխում է այսօրվա իրավիճակից եւ կոնսոլիդացիա է տեղանում հասարակության տարբեր շերտերում։ Եվ բոլորը հասկանում են, որ սա ժամանակավոր միջոցառում է։ Ես վստահ եմ, որ երբ որ ավարտվի ռազմական դրությունը, ապա առնվազն մենք կվերադառնանք այն խոսքի ազատության այն դիրքերին, որ եղել է միջև ռազմական դրությունը։ Բայց կրկնում եմ, միևնույն ժամանակ կմեծանա թերահավատությունը կամ նույնիսկ հորետեսությունը մարդու իրավունքների որոշ դոկտրինների նկատմամբ, եւ դա կարող է վերաբերել նաեւ արտահայտվելու ազատության։ Տեսնենք, թե ինչպես կծավալվեն դեպքերը իհարկե ապագայում։ Ունենք եւս մեկ հարց, Հերմինե Վիրաբյանը, ռազմագերուն ստորացված վիճակում նկարելու հետ կապված հարցնում է, բայց լրագրողի գործը վավերագրելն է, եթե չնկարի, չֆիքսի այս ամենը, ապա ապացույցներ չեն լինի, ոնց կարող է լրագրողը անտարբեր անցնել նման բաների կողքով։ Այո, հետաքրքիր հարց է, խոսքը վերաբերում է ոչ թե բացարձակապես ձեռնպահ մնալ նման լուրը տարածելուց կամ կոնտենտը տարածելուց, այլ խոսքը վերաբերում է փոխհավասարակշռել տարբեր մրցակցող լեգիտիմ շահեր։ Ենթադրենք, դուք ձեր առջև խնդիր եք դրել տարածել այդ շատ կարևոր տեղեկությունը հասարակությանը։ Այստեղ դուք սպասարկում եք հասարակական շահին և կատարում եք ձեր առաքելությունը, բայց միևնույն ժամանակ ձեր առջև մարդ է, ով ունի իրավունքներ, ով չի ուզում, որ իր հարազատները տեսնեն իրեն նվաստացված վիճակում, բայց դուք էլ մտածում եք, որ պետք է հասարակության տեղյակ պահել։ Չէ՞ որ տեսեք, միեդի այն 8 գանգատները, որ կառավարիչը ուղարկեց մեր ռազմագերների վերաբերյալ, չէ լինի, եթե այդ վիդեոն տեղադրված չլիներ։ Այդ իմաստով գուցե մենք կանգնացենք դիլեմայի առջև, մի կողմից տեղեկացիան տարածումը օգնում է, որպեսզի շտապ կանխարգելող իրավական գործընթացներ գործի դրվեն, որպեսզի այդ մարդկանց կյանքը, ֆիզիկական և հոգեկան անձեռնմխելությունը պաշտպանվի եվրոպական դատանի կողմից, որ լավագույնս կերպով աջակցում է Հայաստանին, այնպես ինչպես ոչ մի այլ արտասահմանյան մարմին։ Բայց մյուս կողմից մենք ունենք այդ անձանց իրավունքները պարտավոր ենք հարգենք։ Ինչպես անել։ Միակ պատասխանը, որ կարելի է տալ, դա մշակել տեղեկությունը տարածելու եղանակ, այնպես որպեսզի մի կողմից տեղեկությունը հասնի հասցեատիրոջը, բայց մյուս կողմից այդ տեղեկությունը այդ կերպով չմնա ինտերնետում և պտտվի։ Այսինքն խոսքը վերաբերում է լրագրողական պրոֆեսիոնալիզմին։ Կարելի է դեմքը շղարշել, ինչպես օրինակ տեսեք Դոնեցկի այս ռազմագերիների շքերթի ժամանակ, այս նկարը, որ ես վերցրել եմ ինտերնետից, այս մարդիկ չեն կարող իդենտիֆիկացվել։ Եվ ինձ պետք էլ չի, որպեսզի նրանք իդենտիֆիկացվեն, որտեղ դրա ժամանակը արդեն անհրաժեշտությունը անցել է, բայց ինձ պետք է այս երևույթի մասին իմանալ։ Հետևաբար այս լուսանկարը ինքը ծառայում է նրան, որ մարդիկ տեղեկացված լինեն այս երևույթի մասին, ոչ թե կոնկրետ ռազմագերիների անձի մասին, որտեղ կրկնեմ, սրանք 2014-15 թվականի դեպքեր են, և անձի մասին տեղեկացված լինելու հրատապությունը արդեն անցել է։ Հիմա նույն կերպ մեր ռազմագերիների, եթե դուք գտնում եք, որ այլևս ձեր խնդիրն է երևույթի մասին տեղեկացնել հասարակությանը, ուրեմն պետք է սահմանափակել այնպես, որպեսզի անձին չիդենտիֆիկացվեն։ Եթե ձեզ պետք է, որպեսզի կոնկրետ անձի վերաբերյալ տեղեկացված լինեն, ապա այստեղ ոչ թե հասարակությունը չի ուզում անձի մասին տեղեկացված լինել, կոնկրետ միայն իրավասու պետական մարմինները կամ էլ հարազատները, այստեղ պետք է միջոցների միջև ընտրություն կատարել։ Բոլոր դեպքերում լրագրողի առաջնային նպատակն է երևույթի մասին տեղեկություն տրամադրել, այլ ոչ թե կոնկրետ անձանց մասին։ Երևույթի մասին կարելի է տեղեկություն տրամադրել նման սահմանափակող միջոցներ կիրառել։ Այսինքն հավատացնում ձեզ և պրոֆեսիոնալ լրագրողները կարող են դա հաստատել, ցանկացած տեղեկություն կարելի է հասցնել հասցեատիրոջը և այդպիսով կատարել իր առաքելությունը այնպես, որ միևնույն ժամանակ ապահովի մարդու ֆունդամենտալ իրավունքը։
Եվ ժամանակակից տեխնոլոգիաները դրա հնարավորություն տալիս են։ Եվ կարծում եմ, որ կարելի է միշտ տեղեկացնել մարդկանց այնպես, որպեսզի արդարացի կերպով փոխհավասարակշռվի հանրային և մասնավոր իրավունքների միջև այս կարելի ասել նուրբ բալանսը։ Պրոֆեսիոնալները որպես կանոն կարողանում են դա անել։ Մի լավ օրինակ կա այդ իմաստով։ Ամերիկացի լրագրողներն են սիրում այդ մասին միշտ շեշտել։ 911-ը, որ տեղի ունեցավ, մահացավ մոտ 3000 մարդ։ Երբևիցե որևէ մեկը աշխարհում տեսել է այդ դեպքերի լուսանկարներ, որոնցում երևում են մարդկանց մարմիններ։ Ես չեմ տեսել երբեք։ Ոչ մի հարթակում, բայց չէ որ եղել են 3000 մարդ է զոհվել։ Եվ դժվար թե կարգավորման մեխանիզմով հնարավոր լինել հասնել նման կարգապահության։ Ավելի շատ ինձ թվում է ինքնակարգավորումն է աշխատել։ Հիմա ադրբեջանցիները, երբ որ մեր գերիների վիդեոները տեղադրում են, դա բնականաբար անում են պրոպագանդայի նպատակով։ Կարճ ժամկետում դա մեզ տալիս է կարևոր տեղեկություն։ Բայց մեր լրագրողները արդեն, երբ որ եթե դա սկսեն տարածել արդեն, դադարում են այլևս, կդադարեն այլևս առաջնորդվել էթիկական նորմերը, որովհետև անձի իդենտիֆիկացման անհրաժեշտությունը հրատապությունը արդեն անցել է։ Հետևաբար նրանք պետք է խոսեն երևույթի մասին։ Շատ լավ, երևույթի մասին կարելի է խոսել այդ լուսանկարները տարածելով, բայց արդեն այնպես անելով, որ նրանց դեմքերը չերևան, նրանք չիդենտիֆիկացվեն, և նույնիսկ չիդենտիֆիկացվեն, որ հենց խոսքը վերաբերում այդ 8 գերիների վերաբերյալ, որովհետև արդեն փոխվել է լրատվության նպատակը։ Նաև խոսում է իրենց ոչ պրոֆեսիոնալիզմի մասին երևի, ադրբեջանի լրագրողներին նկատի ունեմ, երբ որ իրենք տեղադրում են այդ անունը։ Այո, եթե լրագրողներ են տեղադրում, շատ հաճախ մասնավոր անձինք են տեղադրում կամ զինվորներն են տեղադրում, բայց իհարկե, եթե լրագրողներ են մասնակցում այդ կարելի ասել պատերազմի գործիքին, ուրեմն իրենք արդեն դադարում են լինել լրագրող և իրենք դառնում են արդեն պատերազմի մասնակցող ոչ անաչառ արդեն կողմ, դեպար այլևս դադարում են լինել լրագրող, ըստ էության իրենք դառնում են պրոպագանդայի գործիք։ Պարոն Ղազարյան, կարծես թե հարց էլ չունենք, եթե դուք ունեք ինչ-որ հավելյալ թեմա, որի շուրջ կուզենաք խոսեք։ Դե այս պայդրությամբ ես չեմ մտաբերում որևէ թեմա կոնկրետ լրատվամիջոցների վերաբերյալ, որոնց շուշ կարելի է ծավալվել, ավելի լավ կլներ հարցեր են չեսնել, որտեղ թեմաները շատ են։ Եթե դուք որևէ հարց ունեք, խնդրեմ։ Ոնց որ թե մեզ հետաքրքրող հարցերի շուրջ խոսացինք։ Այո։ Հիմա նորից ստուգեմ, կան արդյոք հարցեր։ Չէ, էջում չկան այլ հարցեր, կարծում եմ կարող եմ ավելի հասնել այս մեկ սլայդը։ Տեսնում եք, նույնիսկ ռազմագերու հետ հարցազրույցը չպետք է վերածվի նրան նվաստացնելու գործողության։ Նույնիսկ հարցերը հնչեցնելու եղանակը շատ կարևոր է, եթե լրագրողն է անում։ Այստեղ այս նկարն եմ ես պատկերում, տեսեք, նույնիսկ նրա կենցաղը լուսանկարը անելիս պետք է ձեռնպահ մնալ, այնպես պատկերել իրավիճակը, որ ինքը իր սեփական աչքերում նվաստացված լինի, որ այդ լուսանկարը հրապարակվում է։ Սա այս ամբողջը լրագրողական, էթիկական նորմեր են։ Այդար ոչ մի դեպքում լրագրողը չպետք է մասնակցի այդ պրոպագանդային, եթե պրոպագանդան տարվում է ահաբեկչության նպատակով, ահաբեկելու նպատակով, ինչպես Կարեն Պետրոսյան դեպքում, այլ ոչ թե հայնասիրություն,
պատերազմի փորձություններին դիմագրավել եւ այլը եւ այլը։ Այս սլայդում ես բազմաթիվ այդպիսի նյութեր ունեմ, որ իհարկե չեմ պատրաստում բոլորը ներկայացնել, որովհետեւ դա մեծ թեմա է, այս լուսանկարը տեսնում եք ներքևից այս կողմը։ Սա Պուլիցերյան մրցանակ է ստացել այս լուսանկարը։ Դուք տեսնում եք ներքևի այս կողմը, սա ի՞նչ է, մեր Բաղդադին մոտ գտնվող բացօթյա ճամբարում գերու լուսանկարն է, ով ընդունել իր որդուն, որը ջերմում է կարճաժամկետ, բայց որդին կարոտում է հորը, եւ նրա գլուխը փակած է, նվաստացիչ պայմաններում են պահում, այսինքն ռազմագերիների։ Այս լուսանկարը անգնահատելի է։ Լրագրողը բնականաբար այս լուսանկարը չի արել նվաստացնելու նպատակով գերում, այլ հասարակությանը տեղեկացնելու, որ ռազմագերիները պահում են անմարդկային վիճակում։ Որևէ կարիք չկա նրա գլուխը փակել, գիտեք, ամառվա տապին։ Դա արվում է, եթե չի արվում անվտանգության նկատառումներ, ուրեմն արվում է նվաստացնելու նպատակով։ Այն էլ, երբ որ որդին այցելում է հորը, այստեղ նաև ընտանեկան և անձնական կյանքի հարգման տիրույթում է գտնվում։ Իբ ծնողը ուզում է լինել իր երեխայի հետ, բայց ոչ այս կերպ։ Այսինքն ծնողը նվաստացված է զգում իր սեփական աչքերում, իսկ երեխայի համար սա տրավմա է ամբողջ կյանքի համար։ Այս լուսանկարը անգնահատելի է, և բնականաբար սա լրագրողը պրոպագանդայի նպատակով չի անում, գուցե թաքուն է այս նկարը արել հետաքնող լրագրողը։ Սա պատասխանատու լրատվություն է, նույնիսկ եթե երեխայի պատկերը հուրավիճան մնացել է ինտերնետում, բայց սա արվում է առավել մեծ հանրային նպատակ հետապնդելու նպատակով, սա արվում է, որպեսզի նման դեպքեր այլևս չկրկնվեն։ Նույնը նաև ձեր ձախ կողմի լուսանկարն է, սա հայտնի լուսանկարն է, սրա միջոցով բացահայտվեց Գուանտանամոյի բանտում խոշտանգումների պրակտիկան։ Եվ լրագրողը, ով տարածեց այս նկարը, դրանով կարողացավ կանխել խոշտանգումների մոտարապես երևի մի քանի տարվա պրակտիկան և թրկել շատ մարդկային կյանքեր։ Սրանք պատասխանատու լրագրության օրինակներ են, թեև սրանք նույնպես լուսանկարները, որոնք արվել են զինված հակամարտության գոտուց, անձնական կյանքի տվյալների բացահայտումը, բայց նպատակը պրոպագանդան չէ, նպատակը ահաբեկչությունը չէ, այլ նպատակն է մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդասիրական իրավունքը, այսպես կարելի ասել։ Այնպես որ գիտեք, նույն կոնտենտը, նայաստե լրագրողը ինչպես տարածի, կախված է նրա նպատակից և պրոֆեսիոնալիզմից։ Այսքան կարող եմ։ Շնորհակալ ենք շատ, պարոն Ղազարյան, այս հետաքրքիր և գիտելիքներով լի զրույցի համար։ Հարցերը քիչ էին, բայց ես տեսնում եմ, որ շատ-շատ մարդիկ գրել են շնորհակալություն, շատերի համար ինֆորմատիվ էր և օգտակար։ Եվ իհարկե շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր միացան և լսեցին այս վեբինարը։ Շարունակեք հետևել Հետք Մեդիա գործարանի էջին, որովհետև այսպիսի վեբինարները լինելու են շարունակական։ Այսքանը։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավիրելու համար և հուսով եմ այս վեբինարներ էլի կլինեն և ավելի հետաքիզ լուսներ կունենանք։ Շնորհակալություն ձեզ, բարի օր։ Շնորհակալ ենք, մենք էլ ենք շնորհակալ, մի շնոր հանդիպում։ Մի շնոր հանդիպում, տեսնում։